Մենք պէտք է ասենք Ամենակարողին, խոստովանենք նրան, շատ կարեւոր է։ Այո, Տէր, ես կոյր եմ, ես սխալվել եմ, ես բացթողումներ եմ ունեցել։ Այո, Տէր, ես անտարբեր եմ եղել այն ամենի հանդեպ, ինչ որ դու ինձ տվել ես։ Այո, ես, Տէր, սրան էժանագին եմ վերաբերվել, բայց այլեւս ես ուզում եմ վերադառնալ, ինչպես անառակ որդին կորցրել էր այդ ամենը, նա այդ խոզերի կերակուրն էր ուտում, մինչեւ ինքն իրեն եկաւ եւ ասեց. «Ես վերադառնում եմ, ես մեղք եմ գործել»։ Այս մարդը հասկացաւ, գիտակցությունը եկաւ եւ ասեց. «Ես գնում եմ տուն»։ Եթե դուք հեռացել եք Աստծո ուղիղ ճանապարհից, դա այն պատճառով, որ դուք ցանկացել եք դա անել։ Դա միայն մեր ցանկություններն են, որտեղ մեր սիրտն է այդպես ուզել։ Բայց երբ որ մենք անկեղծանում ենք Տիրոջ առաջ, եւ սա շատ կարեւոր է, անառակ որդին ինքը վերադարձավ եւ անկեղծացավ հոր առաջ։ Երբ որ ես ու դու անկեղծանում ենք, եթե ես ինչ-որ բան ունեմ եղբորս դեմ, կգնամ ու կհաշտվեմ եղբորս հետ։ Երբ որ անկեղծանում ես, եթե իմ եղբայրն իմ դեմ ինչ-որ մի բան ունի, ես նորից կգնամ ու նրա հետ կհաշտվեմ։ Սա կարևոր բան է։